ենք աշխատել ուղիղ եթերում, մեզ կարող եք հետևել Հայելի ակումբի եւ Անժելա Թովմասյան YouTube-յան էջերով, իմ հյուրն է Հայաստանի Հանրապետության նախկին վարչապետ Խոսրով Հարությունյանը։ Բարև ձեզ, պարոն Հարությունյան։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, շատ վաղուց չեք եղել մեզ մոտ, հետեւաբար շատ հարցեր են կուտակվել։ Ներևի վերջից սկսենք, թրիպից։ Թրիպի մասին այսօր միայն ծույլը չի խոսում։ Ձեր կարծիքներով հետաքրքիր է։ Չէ, իհարկե, ես ուզում եմ արձանագրել մի քանի շատ կարևոր, ըստիս շատ կարևոր հանգամանքներ։ Առաջինը թվում էր թե ամենատուս իշխանությունները ամեն կերպ այդպես են ներկայացնում հանրությանը, թե թրիպը դա ապաշրջափակման միակ եւ ամենալավագույն տարբերակն է։ Այսինքն Հայաստանը տարածաշրջանում ապաշրջափակման կապանքներից դուրս բերելու լավագույն հնարավորությունը։ Ես դեռևս 2021 թվականի հոկտեմբերին արձանագրել եմ, որ այդ տարբերակը չաշխատող է, սա մեկ, երկրորդը, թրիպը ըստ էության ոչ թե չի նպաստում, ոչ միայն չի նպաստում ապաշրջափակմանը, այլ նույնիսկ նպաստում է, որ Հայաստանը ինչպես նստած էր տարածաշրջանի մայթեզրին, այդպես էլ շարունակի նստած մնալ տարածաշրջանի մայթեզրին։ Թրիպը Հայաստանին ոչինչ չի տալիս, ընդ որում սիրելի Անժելա, դա իմ խոսքերը չեն։ Հիմա ես մեջ կբերեմ թուրք վերլուծաբանի մեկնաբանությունները, իհարկե այն ժամանակ թրիպը չկար, ինքը գրել էր դեռևս իր վերլուծությունը 25 թվականի կարծեմ հուլիս ամսին, եթե իմ հիշում, ու տպագրվել է սա բանում Forbes-ում։ Մելիք Կալյան, գիտեք ինչ է ասում։ Ասում է իհարկե ժամանակակից աշխարհում էներգետիկայից բացի լոգիստիկան այլևս աշխարհաքաղաքականություն է։ Այո, շատ ու շատ ազդեցիկ երկրներ լոգիստիկ հնարավորություններն օգտագործում են ոչ թե որպես տնտեսական ռեսուրս, այլ այս կամ այն երկրի վրա ազդեցություն ունենալու աներկբա հնարավորություն։ Եվ անդրադառնում այս կոնտեքստում իսկ ինչ է տալիս, ինքը օգտագործում է Զանգեզուրի միջանցք տերմինը, որտեղ այդ ժամանակ դեռևս Թրամփի հետ հանդիպումը դեռ չէր եղել, մեկ ամիս հետո եղավ։ Ինչ է տալիս այդ հնարավորությունը երկրներին։ Արձանագրում է Թուրքիան Զանգեզուրի միջանցքի գործարկման արդյունքում իր արտահանման ծավալները կավելացնի 310%-ով 160 միլիարդից կհասցնի մինչև 500 միլիարդ դոլար։ Ադրբեջանը տարեկան իր ռազմական համախառն ներքին արդյունքը կավելացնի 2%-ով, կնպաստի թրիպը կամ Զանգեզուրի միջանցքը այդ խնդրի լուծմանը։ Մեր կենտրոնական Ասիա երկրները հավաքական արտահանման ծավալը այդ երկրների կավելանա շուրջ 100 միլիարդ դոլարով։ Ինչ կստանա Հայաստանը։ Ես բառացիորեն եմ ցիտում։ Հայաստանին մենք խոստանանք նոր ներդրումներ, ֆինանսական աջակցություն, նրանք ստանալու են գետնի վրա արդյունքներ, Հայաստանին մենք խոստանանք։ Կայա Կալասը կամ չեմանում են Ֆոն դեր Լայենը խոստանան։ Սա է արդյունքը։ Կրկնում եմ, սա իմ խոսքերը չեն։ Ես այս խոսքերի, այս մտքերի հեղինակը ես չեմ։ Այս մտքերի հեղինակը թուրք վերլուծաբան է։ Ավելին ես ձեզ ասեմ։ Երբեմն այսօր հատկապես ներկայացվում է այս թրիպը այնպես, որ Հայաստանի միջին միջանցքի վրա, արևելք արևմուտքին միացնող միջին միջանցքի վրա հայտնվելու այլ տարբերակ Հայաստանը չունի։ Ընդ որում գիտեք, այդ մասին գրում են նաև Facebook-յան իրենց գրառումներում մարդիկ, որոնք կարդացած մարդիկ են, որոնք այդուհանդերձ տեղյակ են։ Ես այսօր դրանցից մեկին արձագանքել եմ այս առումով։ Գիտեք, քաղաքականության մեջ Անժելա, ամենամեծ վտանգը ճշմարտանման կեղծիքն է։ Ամենամեծ վտանգը ճշմարտանման կեղծիքն է։ Եվ պնդել, որ եթե թրիպով չանցնի, ապա բեռնափոխադրումների այլընտրանքը դա Իրանով անցնելն է, նշանակում է ուղղակիորեն կեղծել իրականությունը։ Թրիպը կրկնում եմ, եւ ես ասում եմ, չեմ օգնելու, անդադ կրկնելու եմ, ասում եմ դեռևս 2021 թվականի հոկտեմբերից
Զանգեզուրի միջանցքը Սյունիքով անցնող հաղորդակցության հնարավորությունները Հայաստանին ոչինչ չեն տալիս։ Եթե Հայաստանը իսկ այլ ընտրանք մենք չունենք, մտահոգ է իր անվտանգությամբ, ընդ որում երկարաժամկետ, անշրջելի անվտանգության նախադրյալներով, ապա իր աշխարհագրական դիրքը աշխարհաքաղաքական պոտենցիալ դարձնելու միակ տարբերակը դա Ղազախ-Իջևան երկաթգծի գործարկումն է։ Եթե տեսեք, Միացյալ Նահանգները չեն թաքցում, չէ՞, ասում են, որ մեր նպատակն է տրիպով ըստ էության տրանսկասպյան էներգակիրները հասցնել արևմտյան Եվրոպա։ Տրամպը դրան չի կասկածում, այսինքն չի թաքցնում իրենց նպատակը։ Հիմա եկեք հարց եմ տալիս ձեզ։ Այսինքն նրանք ենթադրում են, որ Կենտրոնական Ասիայի երկրների էներգակիրները կամ այլ բեռներ, արևմուտքի համար կարևորություն ներկայացնող բեռներ, կհաղթարեն Կասպից ծովը, կմտնեն Ադրբեջան, Բաքու, որից հետո Սյունիքով, Նախիջևանով, Իգդիր Ղարսով դուրս գան Թուրքիա եւ կգնան Եվրոպա։ Սա է տրիպի ամբողջ իմաստը։ Հիմա ես հարց եմ տալիս։ Եթե հայաստանյան իշխանությունները այս նախաձեռնությունից առաջ խոսեին Բաքու, Ղազախ, Իջևան, Դիլիջան, Վանաձոր, Գյումրի Ղարս երթուղու մասին, արդյոք որևէ մեկը այս ֆոնին, այս երթուղին ներկայացնելու պարագայում կպնդեր, որ տրիպը միակ տարբերակն է։ Հիմա ես շատ պարզ օրինակներ, թվեր եմ բերելու։ Ձեր լսարանն էլ տեղյակ լինի։ Բաքվից դեպի Ղարս, Բաքու, Սյունիք, Նախիջևան, Իգդիր Ղարս երթուղով 890 կիլոմետր է։ 890 կիլոմետր։ Բաքվից դեպի Ղարս, Ղազախ, Իջևան, Դիլիջան, Վանաձոր, Գյումրի երթուղով ուղիղ 600 կիլոմետր է։ 290 կիլոմետրով ավելի կարճ։ Ընդ որում ամենաեականը գիտեք որն է, Անժելա, որ իմ նկարագրած երթուղին բեռնափոխադրումների Հարավային Կովկասում միջանցքի բեռնափոխադրումների համար ամենակարճ տարբերակն է։ Բաքու-Թբիլիսի Ղարսը 826 կիլոմետր է։ Բաքու, Ղարս, Իջևան, Դիլիջան, ինչպես ես նկարագրեցի, 600 կիլոմետր։ Բաքու, Սյունիքով, Նախիջևանով, Իգդիրով Ղարսը 890 կիլոմետր է։ Իմ առաջարկած տարբերակը 600 կիլոմետր։ Հիմա հարց. Ինչ եք կարծում, բոլոր բեռնափոխադրողները, եթե ունենաս այս տարբերակը, նախապատվություն կտան ավելի երկար ճանապարհին, անկասկած ոչ։ Հասկանում եք։ Այսինքն տարրական տնտեսական հաշվարկա չէ սա։ Էլ չեմ ասում, որ ըստ էության, եթե նայում ենք Չինաստանի մեգա ծրագիրը, մեկ գոտի, մեկ ճանապարհ, ծրագիր իրականացման կոնտեքստում, մեր առաջարկը այս Բաքու, Ղազախ, Իջևան, Դիլիջան, Վանաձոր, Գյումրի Ղարս ամենանպաստավորն է։ Ամենահետաքրքիրը գիտեք որն է այս ամենում, որ մենք ըստ էության դառնում ենք ոչ միայն այդ կերպ, մենք ոչ միայն լուծում ենք իրականում ապաշրջապատման հարցը, ոչ միայն լուծում ենք Հայաստանի, Ադրբեջանի միջև, այս թշնամի պետությունների միջև տնտեսական փոխշահավետ համագործակցության ձևավորելու խնդիրը, հետևաբար եւ վստահության մթնոլորտ ձևավորում, այլ ամենաեականը գիտեք որն է, որ այս իմ նկարագրած երթուղու պարագայում թե Ադրբեջանը, թե Հայաստանը եւ թե որևէ այլ պետություն զերծ է մնալու գայթակղությունից ուժ կիրառելու ճանապարհով միակողմանի օգուտներ կորզելու առումով։ Հասկանում եք, սա շատ էական է։ Հիմա ամենակարևորը, ամենաեականը, եթե մենք գործարկման մեջ ենք դնում, այսինքն հայաստանյան իշխանությունները նույնպիսի հետևականությամբ, նույնիսկ այդ հետևականության կեսի չափով, ոնց որ իրանք հիմա խոսում են տրիպի մասին, ինչպիսի հետևականությամբ տրիպն չէ առաջ տանում։ Եթե դրա կեսի չափով հետևական լինեին դեռևս 21 թվականից այդ մասին իրենք գիտեին, հասկանում եք, այս իմ ասած ծրագիրը կյանքի կոչելուն, ապա մենք վաղուց հիմա ստացել ենք եւ Չինաստանի աջակցությունը, որտեղ շատ բարձ բան է, չինացիները իրենց մեգա տնտեսական ծրագրով շահագրգռված են։ Եթե Հայաստանը հայտնվում է այդ միջին օղակում
դառնում է այդ միջանցքի կներեք, միջանցքի օղակներից մեկը, ապա իր իսկ տնտեսական նկատառումների շահերություններով ակամայից Չինաստանը դառնում է ձեր անվտանգության երաշխավորը, որտեղ դա իրեն է պետք։ Հասկանում եք, սա շատ էական է։ Մենք այդպիսի հարցեր քննարկել ենք։ Իսկ Միացյալ Նահանգները այստեղ։ Տեսեք, իհարկե դուք ձեր հարցը կա։ Ես դրա համար հիմա, երբ որ Միացյալ Նահանգները խառնվեցին այս գործի մեջ, ես առաջարկում եմ անել հետևյալը, որտեվ Միացյալ Նահանգներին ասել ոչ համաձայնեք, որ շատ դժվար է լինելու։ Եվ միգուցե անիմաստ, բայց խնդիրը կայանում է հետևյալում։ Օրինակ, Միացյալ Նահանգները, եթե հարցը կայանում է նրանում, որ դուք ջատագով եք խաղաղության Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, չի կարող ասի ոչ։ Ես սեղանին կարող եմ դնել այն հաշվարկները, ոնց որ ես նոր ներկայացրեցի, որոնք բանական վերլուծության պարագայում չեն կարող մերժվել։ Հետևաբար, ես ինչ էի առաջարկում։ Լավ, տրիպը սկսեցիք աշխատացնել, հիմա քիչ հետո մի հատ ուրիշ թեզը կասեմ, դրա մասին շատ էական է։ Ես ասում եի, եկեք գնանք այս ճանապարհով, ոչ թե մերժենք Սյունիքով կամ տրիպի մասնակցությամբ, հա, որտեվ հիմա Միացյալ Նահանգների մասնակցությունը այլևս ուրիշ խնդրեմ առաջացնում։ Խնդիրը փոխել է։ Այլ ասում եկեք սկզբից խոսենք ապաշրջափակման ինտիմ նկարագրած մոդելի մասին, դա դնենք շրջանառության մեջ, հասնենք նրան, որ դա նաև համապատասխանի առաջի փուլում խաղաղություն անշրջելի դարձնելու Միացյալ Նահանգների հռչակած թեզին, չէ՞, հնչեցրած թեզին, եւ ապա դրան զուգահեռ կամ երկրորդ փուլում անդրադառնանք տրիպին։ Հասկանում եք, սա շատ էական է։ Իդեպ մի շատ կարևոր հանգամանք եւս։ Բաքու-Ղազախ իմ նկարագրած Բաքու-Ղազախ-Իջևան-Դիլիջան այս իմ նկարագրած երթուղին Հայաստանի տարածքով ժամանակակից լոգիստիկ պահանջներին բավարարող երկաթգիծ դարձնելու համար ներդրումները անհամեմատաբելի քիչ են լինելու պահանջվող ներդրումները։ Քանց ասենք թե մնացած Հարավային Կովկասի մնացած երթուղիներում ներդրումներ կատարել։ Այսինքն բոլոր տեսակետից սա երաշխավոր տնտեսական առումով միանգամայն շահեկան առաջարկ է։ Հիմա տրիպի մյուս վտանգը, բոլորը վերջերս մենք լսեցինք Իրանի, իհարկե Բարսաշչյան գեներալի հայտարարությունը։ Դա իհարկե ռազմական գործի չի հայտարարություն, չէ, դա քաղաքական հայտարարություն էր, բայց ըստ էության խոսում էր այն մասին, որ Իրանը մեզ զգուշացրեց։ Եղբայրներ, այդ որ դուք ասում եք տրիպը ձեզ բերում է խաղաղություն, ճիշտ հակառակը։ Տրիպը նոր սպառնալիքներ է ստեղծում Հայաստանի համար։ Հիշում եք նրա արտահայտությունը։ Եթե մենք հետամուտ ենք լինում Մերձավոր Արևելքից Ամերիկայի Միացյալ Նահանգների դուրս գալուն, ինչու մենք պետք է հաշտվենք կամ հանդուրժենք նրանց ներկայությանը Հարավային Կովկասի, այն էլ մեզ համար շատ կարևոր հատված։ Այսինքն այն որ իշխանությունները անդադ ներկայացնում են թե տրիպը դա ընդամենը խաղաղության նոր երաշխիքների հնարավորությունների ոնց որ ասում են ոլորտ է կամ պրոյեկտ է, իրականությունը դա նոր խնդիրներ, ընդ որում ռազմական բնույթի։ Մենք տեսնում ենք թե ինչպես է Իրանը դիմագրավում հզոր արևմտյան կոալիցիայի, այդ թվում նաև Իսրայել, Միացյալ Նահանգներ, ինչու՞ չէ, նաև ծոցի շատ երկրներ, չէ, նրանց համատեղ գործողությունն են ռազմական։ Այսօր ակնհայտ է։ Բոլոր մեկնաբանները, այդ թվում արևմտյան, բոլոր առանց համարյա բացառության լուրջ մեկնաբանները խոսում են այն մասին, որ Միացյալ Նահանգները այս քաղաքականությունը Մերձավոր Արևելքում ավելի շատ նման էր արկածախնդրության եւ կանգնեցրեց գլոբալ աշխարհը ել ավելի բարդ խնդիրների առջև, քան մինչ այդ կար։ Ընդ որում Միացյալ Նահանգները կորցնում են եւ իրենց ռազմական կարողությունները մաշեցրել են արդեն ըստ էության ինչքան էլ ուզում են մենք հաղթել ենք, չեմ անում դա իրականության հետ ոչ մի առնչություն չունի։ Բայց հաշվարկը չունեին, երբ որ Միացյալ Նահանգներին բերում էին այստեղ Հայաստանի իշխանությունները։ Գիտեք, ինչ նոր սպառնալիք է, էլի մեր։ Դե իհարկե, անցյալ տարվա օգոստոսի 8-ին 7-8 երկրների ուղղությամբ գնաց Իրանը, հրթիռները գնացին, ինչը պիտի բայ։ Անցյալ տարվա օգոստոսի 8-ին իրավիճակը այլ էր։ Եթե դուք հիշում եք, անցյալ տարի հուլիս ամսին, թե հունիսին 12 օրյա պատերազմ տեղի ունեցավ Միացյալ Նահանգների եւ դա դադարեց։ Ոմանց թվում էր, թե դրանով ավարտվեց իրավիճակը, զարգացումը, հնարավոր ռազմական զարգացումները։ Ну, պարզվեց, որ դա Իրանը պատրանք էր, Իրանը շատ էլ լավ պատրաստվել էր, հա, առավել եւս Խոմեյնիին, այսինքն իրենց առաջնորդի սպանությունը դա
ուղղակի կատաստրոֆիկ սխալ էր։ Միացյալ Նահանգների եւ հիմա ըստ էության այդ փաստի շուրջ համախմբվեց ոչ միայն Իրանի հանրությունը, այլև ամբողջ շիական աշխարհը։ Եվ սա շատ լուրջ խնդիր է։ Եվ այն թեզը, որ վերացնենք 1, 2, 3 կարկառուն ղեկավարներին եւ դրանով իսկ մենք ըստ էության կթույլատնենք Իրանի Իսլամական Հանրապետության պետական կառավարման համակարգը կամ նրա ունակությունները ըստ էության ժամանակներով գալիս էին միջև հասնեն մեկին, որ կգնա իրենց այդ կոմպրոմիսի, բայց առայժմ չէ, հենց դրա մասին է խոսքը գնում։ Խոսքը գնում է դրա մասին, որ նրանք լավ չէին ճանաչում, չէին հասկանում Իրանի ժողովրդին։ Հասկանում եք։ Պարզվեց, որ դա բացի այն, որ ինքը Իրանը բազմադարյա պետականության լուրջ ավանդույթներ ունեցող պետություն է։ Դրանից զատ կան նաև հոգևոր արժեքներ, որոնք ցեմենտում է այդ հասարակությանը։ Հասկանում եք։ Սա շատ էական մի բան, որ հաշվի չէին առել մուտքում։ Եվ եթե դրան ավելացնենք, որ ըստ էության, ինչպես շատերն են ասում, որ Թրամփի այս նախաձեռնությունները ավելի շատ Իսրայելի ազդեցության տակ տեղի ունեցան, այսինքն Իսրայելը այդ կերպ ավելի շատ նրան չէր հետաքրքրում Միացյալ Նահանգների խնդիրն իրեն հետաքրքրում էր, եթե իրեն հաջողվի այդ կերպ Միացյալ Նահանգների ներգրավելով Իրանի ռազմաքաղաքական եւ աշխարհաքաղաքական ոնց որ ասում են ազդեցությունը տարածաշրջանում էապես նվազեցնել, ապա մեծ Իսրայելի գաղափարը կարող է կյանքի կոչվել։ Այսինքն Իսրայելը փորձեց օգտագործել Թրամփի պրո-իսրայելական, պրո-հրեական այսպես ասած հակվածությունը, հա, եւ ըստ էության Միացյալ Նահանգների կանգնեցած շատ բարդ իրավիճակի առջեւ։ Ընդ որում հիմա առջևում բոլորս ենք նոյեմբեր ամսին ստացվում է միջանկյալ ընտրություններ եւ այսօր կարծեմ նույնիսկ վերեցին փաստ ամենացածր ռեյտինգ ունի։ Նաև տեսակետ կա, որ Էփշտեյնի այս խայտարակությունները, որ հրապարակ եկան, այդ հարվածներ արեց, որ դա ծածկի ոնց որ թե հաջողեց, բայց եթե այդպես տեսենք, մենք իհարկե դեռ վաղ է գնահատել, թե ասենք, թե առաջիկա ընտրությունները միջանկյալ ինչպիսին կլինեն, բայց նկատեմ Էփշտեյնի այդ խայտարակցուցակը, որ այդ խայտարակությունը միջև անգամ մարդակերության, բոլորը գիտենք, Միացյալ Նահանգների հասարակությունը նույնպես դրա մասին տեղյակ է, այլևս քաջատեղյակ է։ Բայց առաջին բանը չէ, էլի նյուզ ռումը չի վաղուց արդեն։ Ուզում եք ասել ամենալուրջ թեման չի ներքին դիսկուրսի։ Այդ օրերին էլ թիրախավորված հարցը։ Մենք չենք կարող, չէ՞, գնահատել Միացյալ Նահանգների հասարակության արձագանքները։ Ես կարող եմ ասել, ես այդ ամենի մասին դատողություններ մենք կարող ենք անել այն վերլուծաբանների մեկնաբանություններից, հա, որոնց մենք լսում ենք։ Մի քանի վտանգավոր հայտարարություններ էլ եղան, գիտեմ, որ շատ լավ տիրապետում եք, պիտի խնդրեմ մի քիչ բացեք, շատ կոնկրետ ասում եմ, պիտի ատոմակայանը փակեք։ Տեսեք, դա իհարկե շատ Թուրքիայից եւ Ադրբեջանից էսի լուրջ հարցադրում է։ Ես կարծում եմ, սա Ադրբեջանի հերթական նախապայմանն է, սահմանադրությունից զատ։ Ես խորապես համոզված եմ։ Զուգահեռ թե հետո թե առաջ։ Այսինքն չէ, կապ չունի, իրար արդեն կդնեն շրջանառության ընդհանուր։ Ես կարծում եմ հաջորդը լինելու է մեր ռազմական կարողությունների սահմանափակման վերաբերյալ պահանջը։ Ես մի րոպե անգամ չեմ կասկածում։ Ադրբեջանը հետևողականորեն գնում է իր մեծ արևմտյան Ադրբեջան թե գաղափարի իրականացման ճանապարհով։ Հետևողականորեն, ընդ որում օգտվելով մեր իշխանությունների այսպես ասենք, հա, լեռնային համաձայնությամբ դեռևս այդպիսի բանաձևում կտամ, լեռնային համաձայնությամբ։ Սա ակնհայտ է, չէ՞, որ ատոմակայանը մեզ համար ոչ միայն էներգետիկ անվտանգության խնդիր է։ Սա ակնհայտ է։ Վերջնաշով ատոմակայանի էներգիան, այսինքն էլեկտրոէներգիան էժաններից մեկն է եւ ապահովում է կենսական նշանակություն ունեցել է, ունի եւ վստահ եմ ունենալու է։ Հիմա տեսեք, անընդհատ խոսում են ինչ-որ մոդուլային կայանների մասին, ատոմային կայանների մասին, ընդ որում հայաստանյան իշխանությունները անթակույց ակնարկում են Միացյալ Նահանգների այդ հարցում անվերապահ մասնակցության մասին։ Հիմա տեսեք, Միացյալ Նահանգներում մեկ փորձ է եղել, ես պատասխանատու եմ հայտարարում։ Իդեպ այս հարցերում կարող եք Արա Մարջանյանին հրավիրեք, ինքը մանրամասնորեն կներկայացնի բոլոր դետալները, որտեղ տիրապետումը առարկային կատարյալ ձևով։ Միացյալ Նահանգներում ընդամենը մեկ ընկերություն է ստացել լիցենզիա, այսինքն թույլտվություն
նախագծման մոդուլային ատոմական նախագծելու թույլտվություն։ Կեսից այդ լիցենզիաներն ենք ասեցին։ Նույնիսկ այսօր Միացյալ Նահանգներում չկա մի ընկերություն, որ ունենա ոչ միայն փորձ, այլև լիցենզիա ատոմական կառուցելու եւ շահագործելու։ Այսպեսի բան գոյություն Այսինքն չի։ Հայաստանը ճագարի պես փորձադաշտ է լինելու, հետաքրքիր է։ Ամենը ես չեմ ասում, նույնիսկ եթե Միացյալ Եթե հարցից պատասխանեք, էլի փորձադաշտ է լինելու, թե եկավոր մոլորեսնելու համար դա նետում են, այսինքն անելու են որպես փորձադաշտ, այս նետում են որ մոլորեսնեն ժողովրդի, որ տեսեք հիմա մոդուլային ինչ-որ։ Ես կարծում եմ քաղաքական պատասխանատուները ամբողջ լրջությամբ չեն գիտակցում խնդրի խորությունը, չեն գիտակցում, որովհետև եթե գիտակցեն, նման բաներ չէին անում։ Հասկանում եք, ուրեմն լավագույն զարգացման տեսանկյունից ես նկատնում ատոմականների կառուցման եւ մեր փորձը դա է ցույց տալիս, հա։ Դա ամենալավագույնը Ռոսատոմն է մեզ համար։ Ընդ որում, եթե Ռոսատոմը ոչ միայն ֆրանսիացիների, եվրոպական շատ երկրների, մի շարք, եւ ել չեմ ասում աֆրիկյան երկրների, ասենք նաեւ Թուրքիայի, հենց հիմա Թուրքիայում, հիմա Իրանում պիտի շարունակի, դե Սիրիայում։ Այսինքն, տեսեք, սա խոսում է այն մասին, որ Ռոսատոմը ինքը միջազգային այդ շուկայում արդեն դիրքավորվել է որպես վստահելի գործընկեր։ Մեր պարագայում առավել եւս վերջնաշով մեր ատոմականի գործարկման ժամկետը վաղուց էր լրացել։ Հենց Ռոսատոմի միջամտությամբ, նրանց տեխնոլոգիական կարողությունների օգտագործմամբ այս ատոմականի գործարկման ժամկետը, այսինքն փակման ժամկետը կներեք երկարացվեց։ Այսինքն հասել է մինչև 36 թվական։ Սա կրկնում եմ, սա Ֆրամատոմը չի արել, սրանք այս հարցում Միացյալ Նահանգների ոչ մի կազմակերպություն մասնակցություն չունեցել, սա բացարձակապես Ռոսատոմի շնորհքն է։ Երկրորդ կարևոր հանգամանք։ Ատոմակայան դա նշանակում է ինժեներական կադրերի լուրջ դպրոց։ Փակել ատոմակայանը նշանակում է երկրին զրկել ինժեներական լուրջ դպրոցից։ Հասկանում եք, ատոմակայանի արկայությունը սա որակապես այլ պետության մասին է խոսում։ Այլ պետության մասին, այսինքն, տեսեք, նույնպես ինչպես որ հիմա խոսում են դատաբազաների կենտրոնի մասին, չէ՞, սա որակապես այլ պետության մասին է խոսք գնում։ Հիմա նույնն էլ ատոմակայանն է։ Ի տարբերություն նախորդ օրինակի, ատոմակայանը ըստ էության հնարավորություն է տալիս ունենալ միջուկային էներգետիկայի ոլորտում լուրջ մասնագետներ։ Դա մի ամբողջ հարստություն է, դպրոց է, կորցնել դա նույնը ոնց որ կորցրեց ֆունդամենտալ գիտության մեր դպրոցները։ Սա ատոմակայանը որակապես այլ հասարակություն է ենթադրում։ Հավատացնում եմ ձեզ, սա միայն էներգետիկայի խնդիր չի, եւ սա միայն անվտանգության հարց չէ։ Ատոմակայան նշանակում է որակապես այլ հասարակություն։ Շատ լավ, սահմանափակումներ, հետևանքներ նոյեմբերի 11-ին ինչ է սպասվում։ Ճիշտն ասած, ես անկեղծ ասած կարծում եմ որոշումները կայացվեցին այդ սահմանափակումների վերաբերյալ, ինձ թվում է հապճեպ։ Ես համոզված չեմ, որ ելքը գոնե այսօրվա դրությամբ, գոնե ես չեմ կարողանում պատկերացնել։ Եկեք արձանագրենք, այդ սահմանափակումների հիմնական նպատակը փորձել գործող իշխանություններին կանգնեցնել ծանր ընտրության առջև, որտեղ իշխանություններն են հռչակել իրենց Եվրոմիություն գնալու Ռուսաստանը ըստ էության շատ բարձ բաներ ասում ապրիլի 1-ին։ Պուտինը շատ բարձ այլ կերպ ներկայացրեց, բայց խնդիրը հետևյալն էր։ Ինչպես, չէ, Պուտինն ինչ էր ասում, ասում էր, լսեք, իմ քաղաքականության շնորհիվ լավ, ձեր դուրը գալիս է թե չէ, ձեր երկրի բնականon կենսագործունեություն երաշխավորված է։ Դուք օգտվում եք իմ շուկայից, գլխավորապես, դուք օգտվում եք էժան էներգետիկներից եւ դուք ըստ էության երաշխավորված եք համարում ձեր հասարակության, ձեր պետության բնականon կենսագործունեության հարցում։ Հիմա հարց, եթե ես ձեզ նպաստում եմ այդ բոլոր հարցերում, ձեզ համար կենսական կառավարության խնդիրներում, ապա բարի եղեք, խնդրում եմ հաշվի նստել իմ շահերի հետ։ Իսկ իմ շահերը խոսում են այն մասին, որ Եվրոմիությունը այսօր իմ թշնամին է։ Մի ընկերություն արեք իմ թշնամու հետ։ Գոնե այնպես, ինչպես դուք եք պատկերացնում։ Հասկանում եք, այսինքն նույն բանը
իդեպ Տրամփն է ասում, չէ՞։ Նույնիսկ իր գործընկերներին ասում է ուզում եք ՆԱՏՕ-ի անդամ գործընկերներ։ Ուզում եք անվտանգ լինեք։ Ասում է չեք միանում իմ հետ Իրանին հարվածելու վերջ։ Այսինքն եթե դուք աջակցում եք իմ, սպասում եք իմ աջակցությանը, ապա բարի եղեք հաշվի նստել իմ շահերի հետ։ Եթե դուք լավ, վատ, ճիշտ, սխալ, ես Իրանի նկատմամբ քայլեր եմ կատարում։ Եթե դուք ինչ չեք միանում կամ չեք աջակցում, ինչու ես ձեր խնդիրներով պես զբաղվում։ Իդեպ ի տարբերություն Պուտինի որ հայտարարությունն ան Թրամփը կոնկրետ գործողություններ, այդ որ լցվեցին Իսպանիա, չէ՞, Իսպանիայի վարչապետը դեմ էր այդ ամեն ինչին։ Տեսեք, այսինքն միայն հայտարարություններով Միացյալ Նահանգները չի սահմանափակվում։ Տեսեք, ես ուզում եմ իրենց անվանենք իրենց անունով։ Ես ինքս ձեր եթերում եմ բազմաթիվ անգամ հանդես եկել, որ Հայաստանի հանդեպ Ռուսաստանի քաղաքականությամբ հիացած չեմ։ Ես այդքան քաղաքական գործիչներից եմ, որոնք հիացած չեն կամ ցանկացած գնով չեն արտարացնում նրանց քայլերը։ Բայց շատ բնական եմ համարում Ռուսաստանի իշխանությունների մոտեցումը, որ եթե ես ձեզ աջակցում եմ, նպաստում եմ իմ դիրքորոշմամբ, իմ քաղաքականությամբ ձեր բնականon կենսագործունեությանը, ապա բարի եղեք հաշվի նստեք իմ շահերի հետ։ Ոնց որ Մակավելին էր ասում, իմ թշնամու բարեկամ իմ թշնամին է։ Ըստ էության Պուտինը սա է ասում։ Թշնամին իմ բարեկամն է։ Չէ, բայց թշնամի բարեկամը իմ թշնամին է։ Այսինքն եթե դու գնում ես իմ թշնամու կողքն ես կանգնում, ապա դու էլ ես դառնում ես իմ թշնամին։ Հիմա ընտրության հարցը ըստ Ռուսաստանի քաղաքական ռիկայության սրանն է կայանում։ Հիմա ես ուզում եմ հարց տամ։ Ենթադրենք մենք իրականում ուզում ենք ավելի սերտացնենք մեր հարաբերությունները Եվրոմիության հետ, որին ես դեմ չեմ եղել երբեք։ Արդյոք գործող այն պայմանագիրը, որը կարճ ասում են լատինատար SEPA, կամ Եվրոմիության հետ համապարփակ ընդգրկուն համաձայնագիր, որ կնքվել էր դեռևս 16-17 թվականին։ Արդյոք այդ համաձայնագրով արձանագրված դրույթները բավարար չէին Հայաստանի եւ Եվրոմիության համագործակցության համար, անկասկած բավարար են, անկասկած։ Ավելին, այդ համաձայնագրի գործունեությունը որպես կանոն չէր խորշի, նաև չէր առաջացնում Ռուսաստանի մոտ հավելյալ հարցադրումներ, որտեղ դրանք վաղուց էին գործում։ Հիմա հարց, հետևաբար, մի րոպե։ Հիմա հարց. Եթե այդ համաձայնագիրը կար, այդ համաձայնագիրը հնարավորություն էր տալիս ինստիտուցիոնալ համագործակցության եւ ինստիտուցիոնալ նախադրյալ երկարաժամկետ հատվածում Եվրոմիության հետ տնտեսության ոլորտում եւ ոչ միայն տնտեսության ոլորտում ինստիտուցիոնալ համագործակցության նախադրյալներ ձևավորելուն։ Ինչու էր պետք ոչինչ չասող, բայց խնդրեմ ստեղծող օրենքը ընդունումը։ Ինչ տվեց այդ օրենքը մեզ։ Մենք դառնում ենք Եվրոմիության անդամ։ Ոչ։ Ինչու ենք ընդունում այդ։ Մեր դաշնակցի հետ խնդրեմ։ Ապրեք։ Ուրեմն հետեւաբար դրան հիմնական նպատակը ոնց որ ասում են ցավացնել, Ռուսաստանի ցավացնել, ոչինչ չէ ստանում, բայց Ռուսաստանի ցավացնում է։ Զուտ ցավացնել, թե նաև ինչ որ հարցեր լուծել։ Դա խրեմ ուրիշ ինչ պիտի անել։ Չէ, դու չգիտեմ, հարցերս եմ հարցում։ Եկեք ռեալ լինենք, էլի, տեսեք, եթե խոսում ենք արևմուտքի հետ համագործակցության մասին Ռուսաստանի հարևանների կամ Ռուսաստանի գործընկերների կողմից, ապա միջինասիական երկրները ավելի ինտենսիվ են համագործակցում արևմուտքի հետ։ Նույն Եվրոմիության հետ, ասում եմ միջինասիական երկրներ, չէ՞։ Բայց почему-то այդ երկրների նկատմամբ Ռուսաստանը պրետենզիաներ չի ներկայացնում։ Հայաստանը մի քայլ է արել, որ իրան ոչինչ չի տալիս, բայց վերքի վրա աղ է լցնում ռուսական։ Չի աղջիկը նոր խնդիրներ է առաջ բերում։ Դե աղ լցնելը խնդիրներն են։ Հիմա տեսեք, Ռուսաստանը գտնում է հավանաբար, որ այս ճանապարհը այլընտրանք իր համար չունի։ Բայց նաև զուգահեռ տեսեք Ուկրաինայի հետ կապված այդ հայտարարություններ Զելենսկու գալ։ Մի րոպե։ Այդ բոլորը, տեսեք, ես Ռուսաստանի համար դա շատ լուրջ է, հավանաբար, ես չեմ ասի, բայց այդ դեպքում ասացեք խնդրեմ, Ռուսաստանը почему-то, չգիտեմ ինչու, Ադրբեջանի ձայն չի հանում, չէ, ուրեմն եկեք իրենց անունով։ Դե որովհետև այդ նույն հարաբերությունը չի ինչ որ Հայաստանի եւ այդ նույն Չէ, հետեւաբար հարց։ Պրոբլեմը որտեղ է։ Պրոբլեմը արդյոք միայն հայկական հայաստանյան իշխանությունների վարկագծով է։ Թե նաև Ռուսաստանի վերաբերմունքի հետ էլ Հայաստանին որպես ինչ են նայում։ Ես դրա համար գտնում եմ, ես հիմա այն որպես ինչ են նայում։ Ֆորպոստ։ Այսինքն դուք մեր կարիքն ունեք, մենք ձեր կարիքը Աստված գիտի ունենք թե չունենք։ Ես գտնում եմ, որ դա ճիշտ մոտեցում չէ։ Որովհետև այսօր
Հիշում եք Լուկաշենկոյին հայտարարությունը, կому они нужны, куда они денутся։ Հիշում եք։ Դե որտեղ մտածում են մյուս գիրկը դա Թուրքիան է, իսկ դա մահաբեր է, բա ինչ ասեմ։ Բա այդպես է, իրենց անունով, բա ինչ է, ուրիշ ինչ գիրք կա։ Ինչ ընտրություն կա ուրիշ։ Չգիտեմ, ես կա ուրիշ ընտրություն, Չինաստան։ Չէ, Չինաստան թողեք։ Նախ ես չեմ գտնում, որ մենք պետք է ինչ-որ մի հատ նենց կողմնորոշում ունենանք ու դրան հետևենք կուրորեն։ Ես գտնում եմ, որ Հայաստանի աշխարհակարգը կարող ես չունենալ, բայց կարող ես քեզ տակտով պահել եւ ինչ-որ բաներ թույլ չտալ քո ռազմավարական գործընկերոջ նկատմամբ։ Գոնե չլարել, չսրել։ Չէ, հասկացանք, ես ուրիշ բան եմ ասում։ Քո նպատակը ո՞րը պետք է լինի։ Ոչ միայն չսրել քո ռազմավարական գործընկերոջ հետ քո հարաբերությունները, այլև ընդհանրապես փորձել այնպիսի քայլեր կատարել, որի արդյունքում քո եւ քո հարևանների հարաբերությունները քիչ թե շատ կանոնակարգված կարող է լինել կամ կանխատեսել լինել։ Այս բaragայում Իրանի հետ նկատի ունեմ։ Ես ոչ միայն Իրանը։ Հիմա ես ես մի հատ հարց եմ ուզում տալ։ Այսօր ես ձեզ չեմ հարցս ուղղում, այլ բարձրաձայն մտորում եմ։ Հայաստանի աշխարհագրական դիրքի առանձնահատկությունն այն է, որ մենք, քանի որ չունենք բացծով ելք, մեր երկարաժամկետ հատվածում դինամիկ զարգանալու հնարավորություններն ու կարողությունները միշտ պայմանավորված են լինել մեր հարևանների քաղաքական կամեցողությամբ։ Մեր դուրը գալիս է դա թե ոչ, դա է իրավիճակը։ Հետևաբար, խելոք մարդը այս ժամանակ սկսում է մտածել, ոնց անեմ, ինչ քայլերի դիմեմ, որպեսզի իմ զարգացումը, եթե չբխի իմ հարևանների շահերից, գոնե նրանց մոտ չառաջացնի մտահոգություն։ Սա պետք է լիներ մեր երկարաժամկետ հատվածում քաղաքականության բանաձևը։ Դրա համար ես գտնում եմ երկու մենք հնարավորություն ունենք։ Մեկը մեր աշխարհագրական դիրքը, աշխարհակաղակական պոտենցիալի վերացել, նոր քիչ առաջ մենք խոսում ենք ապաշրջափակման մասին, ես շարունակեցի իմ մոտեցումը, որը մերժում է ըստ էության գոնե առաջնահերթությունը տրիպի եղավ, սա մեկ, երկրորդը մենք ունենք աշխարհասփյուր հայություն, որը լուրջ քաղաքական մեզ համար լուրջ մարդկային կապիտալ է, որտեղ մենք կախված ենք լինելու միշտ որակյալ կապված ենք մեր գործունեությունը պայմանավորված լինելու որակյալ քաղաքական որոշումներ կայացնելով։ Իսկ որակյալ քաղաքական որոշում կայացնելու համար քեզ պետք է մարդկային կապիտալ։ Ունենք հրաշալի սփյուռք, որտեղից երկու մեծ բարերարներ, գործարարներ ունենք։ Սամվել Կարապետյանի բարեգործությունը մինչև 1 միլիարդ է հասնում, նաև գիտենք թե Ռուբեն Վարդանյանը ինչ է արել։ Ռուբեն Վարդանյանը Բաքվի բանտում է, Սամվել Կարապետյանը այստեղ կալանավորված, ավելին նրանք, ովքեր որ համաձայն չեն Նիկոլ Փաշինյանի քաղաքականության հետ, սոցիալական ցանցերում եւ հանրային կյանքում որոշակի ակտիվություն են դրսևորում եւ քննադատում են Նիկոլին, սա համաշխարհային խայտառակություն է, ես չգիտեմ, sense ուրիշ երկրորդ երկիրը կա, թե չէ, ուղղակի ինքը իր կմահաճույքով Նիկոլի մասն է խոսքը, որոշում է, որ այդ անձիկ չպիտի մտնեն իրենց հայրենիք երկիր։ Ինչ սփյուռքի մասին, այս մարդը կոնկրետ անձնավորված մենք ձեզ հետ խոսում ենք նրա մասին արդյոք սփյուռքը։ Հա, ես էլ իրականությունից մի հատ դրվագ, իհարկե այդպես է, բայց ես էլ մի դրվագ բերեցի, էլի կարևոր բան բերեցի, որ այս մարդը այդ խնդիրը չունի։ Ոչ է դրել է իր արժև։ Այս մարդը շատ խնդիրներ չի դրել իր արժև։ Հիմա ինչ անենք։ Ասենք, որ այդպես պետք է լինի։ Չէ, ասենք, որ չի դրել, հա։ Ես ասում եմ, մենք ձեզ հետ խոսում ենք ոչ թե ինչ է, ինչպես է իրավիճակը, այլ ինչպես պետք է լինի։ Ես փորձում եմ այդ հարցի պատասխանեմ չեսնի։ Շատ լավ։ Եվ ես այս ակետից օրինակ ես լավ չեմ հասկանում, լավ չեմ պատկերացնում, թե Նիկոլ Փաշինյանը եւ թե Ռուսաստանը այս հարվածության տակից ոնց են դուրս գալու։ Հիմա ես մի հատ օրինակ եմ ուզում բերել։ Ենթադրենք նոյեմբերի 1-ն եկավ ու մենք ոչ մի բան չանցկացրեցինք։ Հանրաքվե չանցկացրեցինք։ Ինչ են անում։ Ինչ են անում։ Սահմանափակումները կավելանան։ Եվ լարվածությունը կմեծանա։ Ուստի մենք կհայտնվենք տնտեսական ճգնաժամի մեջ։ Եթե մեր ապրանքաշրջանառությունը նկատի ունենք Ռուսաստանի հետ ինչ է իրենց տոկոսային հարաբերությամբ որտեղում է եւ Ռուսաստանի համար այդ ապրանքները իրենց ապրանքաշրջանառության մեջ որտեղում ենք, մեր համար ողբերգական ցավոտ, իրենց համար այնքանով որքանով տնտեսական առումով, քաղաքական առումով, չգիտեմ, դուք ասեք։ Ես կարծում եմ այդ ամենը բերել է խժդժությունների, չէ՞։ Կարող է հանգեցնել, չէ՞, ներքին լուրջ լարվածության եւ քաղաքական լուրջ ալեկոծությունների Հայաստանում կարող է, չէ՞։ Չգիտեմ։ Կարող է թե ոչ։ Բայց կարող է Նիկոլը կաղանեն սիրունելի մոլորեցնի։ Դա եթե կարողացա։ Բայց գոնե ես ոնց որ ես ձեզ հասկացա, դուք գնահատում եք Ռուսաստանը իր այդ գծով
ակնհայտորեն նպաստում է, որպեսզի իշխանությունների դեմ Հայաստանի ներքին կյանքում Ոչ միայն ինքն է նպաստում, եթե Նիկոլը հրաժարվի, նաև Նիկոլն է նպաստում։ Լավ, Եվ հասկացա։ Նիկոլը իր 8 տարվա գործունեությամբ նպաստել է։ Ես ուզում եմ սա հասկանամ, արդյունքում ինչա տեղի ունենալու։ Գիտեք ինչա սպասում, ես ենթադրում եմ։ Դրանից ճարպկորեն օգտվել է Ադրբեջանը։ Ճարպկորեն։ Դե կարող ես ուժերից ինչ որ մեկը այդ ամեն ինչը դրա համար է անում, հետ եկեք հիշենք Արցախի ճակատագիրը, հետևաբար ուժերը միավորել վռնդել Նիկոլին։ Հաջորդ փուլը հարցերից, հա, քաղբանտարկյալներ, հիմա նաև այսպիսի հարցադրում կա, այսօր Հայաստանի Հանրապետությունում լինել ընդդիմադիր գործիչ եւ քաղաքականությամբ զբաղվել, քննադատել Նիկոլին, դա մահաբեր է։ Այսինքն քեզ սպառնում է, կալան, ես ասել եմ, հիմա կրկնում եմ, այսօր Հայաստանում քաղաքական գործունեությամբ լուրջ քաղաքական գործունեությամբ զբաղվելը այլևս անվտանգ չէ։ Ահա, եւ նաեւ այսպիսի տեսակետ կա, որ քաղաքական հայացքով եւ առաջադրվելով չէր միայն որ Գագիկ Ծառուկյանի ուժը առաջադրվեց դրանով չէր միայն պայմանավորված այն, որ Նիկոլը այսպիսի հարցակում գործեց Գագիկ Ծառուկյան անձի այդ ընտանիքի հետ ուժի վրա, որտեվ նաև մեր տնտեսությունը նաև փոքր է եւ խլելու, հափշտակելու process-ը շարունակվում է եւ նա թույլ չէր տալու, որ այդպես կոնյակի գործարանը, ցեմենտի գործարանը մնար, եթե տեսնենք թե ոնց է վարվում, այդ ամենը պետք էր այսպես թե այնպես խլել Գագիկ Ծառուկյանից եւ որպեսզի հանրային ընկալման մեջ ընկալվի, որ այ տեսեք սա է նա է Գագիկ Ծառուկյանը, պիտի այսպեսի թեմաներ մտնի, հասնեն Գագիկ Ծառուկյանի փեսային, դստերը, մեծ ընտանիքին եւ այլն։ Ես կարծում եմ, որ մենք ձեզ հետ միասին ականատես ենք երկուսի, այսինքն մի կողմից դա քաղաքական հաշվեհարդար է, ակնհայտորեն, մյուս կողմից լավ հնարավորություն սեփականությունը խլելու, սեփական, երկուսն էլ արվում է հիմա, մի կողմից ակնհայտ էր, չէ, որ Գագիկ Ծառուկյանը նրա կուսակցությունը հաղթարել 4%-ի։ Այո։ Որ գողացել են ԲՀԿ-ի ձայները։ 60,000 թե ինչ ձայները իրականում գողացել։ Այո։ Եվ այդ ձայները բաշխվել է։ Եվ իշտներով այդ ձայների այսօր քաղաքական պայմանագիր կուսակցությունը խորհրդանում ունի 64 մանդատ։ Իհարկե չկարողացան այնչափ խախտումներ, կեղծիքներ անել, երևի իրանք էլ էին հասկանում, որ շատ դժվար է այդ բոլոր մարսել, բայց գոնե ամենակարևորն արեցին, նվազագույնը իրենց համար երաշխավորեցին։ Հիմա այսինքն ինքը խորապես համոզված էր, որ Գագիկ Ծառուկյանը իրեն փաստորեն համար մեկ խնդիրներ դարել։ Որպեսզի այս խնդրեմը հանրության մոտ քաղաքական այս խնդիրը զրոյացնի, նա սկսեց խոսալ, այսինքն իշխանությունները սկսեցին խոսալ նրա ունեցվածքի անօրինականության մասին։ Այսինքն այդ իդեպ ես ասեմ, Գագիկ Ծառուկյանը երևի թե, տեսեք, ասում եմ երևի թե միակ մեծահարուստ գործարարն է, որ իր քաղաքական, իր տնտեսական կապիտալը ձևավորել է ոչ թե ներկրումների, այսպես ասենք, այն պապկաների շնորհիվ, այլ ինքը հենց առաջի օրվանից, հենց սկզբից սելա արտադրական կարողություններ զորացնելու, այսինքն աշխատատեղեր ստեղծելու, այսինքն նա ոչ թե փորձել է օգտվել իշխանության հովանավորությունից, այս բանը միայն ես կարող եմ բերել ու այս ներկրման ասենք ոնց որ Սամվել Ալեքսանյանը, շատերը, ոչ միայն նա, շատերը, ի տարբերություն շատերի կրկնում եմ, Գագիկ Ծառուկյանը բոլորից տարբերում է այդ առումով։ Ինքը արարող, ստեղծող, կառուցող, աշխատատեղ ստեղծող գործարար է։ Եվ ես իմ համակրանքն եմ արտահայտում հրապարակավ, իմ համակրանքն եմ արտահայտում այդ մարդու անձնավորության Գագիկ Ծառուկյանին եւ իր ընտանիքի հանդեպ։ Ես նրա մոր հետ ունեմ այսօր էլ բավականին ջերմ վստահելի փոխհարաբերություններ, որովհետեւ դա շատ առաքինի անձնավորություն է։ Աստվածախին Աստվածավախքին, որի եւ ստեղծող, նորից եմ կրկնում, գործանող, 93 տարեկան կինը հանգիստ չի մնում իր տեղում։ Նախանձելու բանը, Աստված իրեն երկար տարիների կյանք տա, իր թորների ու ծորների գլխից անպակաս լինի։ Բայց եկեք արձանագրենք մի շատ կարևոր հանգամանք։ Գիտակցում են իշխանությունները թե ոչ,
Բայց միջազգային տնտեսական միջավայրում, բիզնես միջավայրում Հայաստանը այլևս այն երկիրը չէ, որտեղ սեփականությունը երաշխավորված է, սեփականության իրավունքը երաշխավորված է։ Եթե ոմանց թվում է, թե նրանք պետք է գան միջազգային խոշոր ներդրողները պետք է գան ասեն, բա ինչու եք տեսնում, սխալվում են։ Իսկ գուցե Նիկոլա տերեր ունի, տերերը հենց դրա համար են բերել, որ այդ ամեն ինչը դադարեցվի եւ Հայաստանի ոչնչացումը շատ ավելի արագ լինի, իսկ ով ասես դրանով մտահոգ է ինքը։ Իրենք մտահոգ են կամ իրանց տերերը մտահոգ են Հայաստանում ներդրում լինի Հայաստանի տնտեսություն։ Կախվածությունը կմեծանա։ Իշխանությունները մտահոգ լինեն, այս վարկագիծ չեն դասավորել։ Ուրեմն ես խոսում եմ ոչ թե իշխանությունների մտահոգ լինելու չլինելու մասին։ Ես խոսում եմ այն երևույթի մասին, որի արդյունքը մենք կզգանք, որովհետև ներդրողներ չեն լինելու։ Կամ տեսեք, հիշում եք Ամուսարի պատմությունը։ Ինչպես է Ամուսարի պատմությունը լուծվեց։ Պարզվեց, եթե 12% ակցիաները տան կառավարությանը, ոչ թե կառավարության աշխատակազմին, ոչ թե գույքի կառավարման, պետական գույքի կառավարման վարչությանը։ Բանը պաղանձան մոլիբդենայինը 25% տվեց, աշխատակազմին կրկնում եմ, ոչ թե կառավարության, այլ կառավարության կոնկրետ աշխատակազմին, արդյունք պարզվում է ցանկացած ծրագիր կարող է։ Բայց այն մնացածի վրա էլ աչք ունեն իդեպ ասեմ, որ հիմա այն մնացած տոկոսի վրա։ Ես ուզում եմ ասեմ, սա արդեն տնտեսական քաղաքականություն չէ։ Շատ լավ։ Սա ներդրումներին խրախուսելու քաղաքականություն չէ։ Եվ վերջին հարցը, այսօր առաջատարն էր խորհրդարանում մեծամասնությունի Ուժեղ Հայաստան, ինչ եք ակնկալում Ուժեղ Հայաստանից, հայտարարություն եղավ Սամվել Կարապետյանի կողմից, որ բոլորին կմիավորենք, դա տեսանելի է թե ոչ, ինչ առաջարկներ ունենք եւ ամփոփենք։ Ну, շատ կարևոր թեմայով եք ուզում ամփոփենք, դա շատ տարողունակ թեմա է։ Դե ավելի առիթ կլինի, որ հետո մյուս անգամ էլ գաք, թե չէ գալիս եք տարին 2 անգամ ընդամենը։ Դե գալիս եմ այնքան, ինչքան դրա կարիքը դուք զգում եք։ Լավ, թողնենք դա մի կողմ, դա այդքան էական չի։ Տեսեք, ես այն քաղաքական գործիչներից եմ, որը գտնում էր որ մինչ ընտրությունները պետք է ընդդիմությունը, եթե չեն կարողանում միավորվել, մի րոպե, եթե չեն կարողանում միավորվել, ապա նրանք պետք է հանդես գային մի մանիֆեստով, մի ծրագրով, որը միտված ուղղված կլներ մեր անվտանգության երաշխիքներից ստեղծմանը։ Ինչու՞։ Եթե ես եւ դուք մասնակցում ենք ընտրությունների, տարբերում ենք մենք միմյանցից տնտեսական, սոցիալական քաղաքականության, ապա մեզ համար պարզ պետք է լիներ մի բան, որ այդ տնտեսական քաղաքականությունը մենք կարող ենք կյանքի կոչել միայն մեկ պարագայում, եթե անվտանգություն երաշխավորված է։ Հետեւաբար թե դուք, թե ես, թե մյուսները, ովքեր որ անդիմադիր հատվածում հանդես էին գալիս իշխանությունների վարած քաղաքականության դեմ եւ առաջ էին քաշում մնա տարբեր տնտեսական խնդիրներ, մի հարցում պետք է լինեին միասնական։ Անվտանգությունը չեզոքացնել, անվտանգության պրոբլեմ սպառնալիքները չեզոքացնելու հարցում։ Եվ պետք է հանդես գային այդպիսի ծրագրով։ Ես այդ ծրագիրը գրավոր ներկայացրել եմ, տեսեք, հրապարակավ եմ ասում, գրավոր ներկայացրել եմ բոլոր ազդեցիկ քաղաքական ուժերին։ Հանդիպել եմ նրանց հետ, բացատրել եմ, որ լսեք, տնտեսական քաղաքականության մեջ դուք կարող եք տարբեր լինել, բայց ձեր իսկ քաղաքականության ապագան իրականացնելու տեսանկյունից մի նախապայմանն է, երկիրը պետք է լինի անվտանգ, այլապես ձեր քաղաքականությունը կատու պատխոստ։ Ցավոք սրտի ես ոչ մի հաջողություն նրանք չէին էլ գիտակցում։ Ես կրկնում եմ, այդ ուժերը չէին էլ գիտակցում համատեղ անվտանգության հարցերով հանդես գալու անհրաժեշտությունը։ Չէին գիտակցում։ Ավելին, արդյունքում Անժելա, նախընտրական մրցապայքարը վերածվեց ըստ էության վարչապետի պաշտոնի համար պայքարի։ Եթե փորձեք նայեք, հիշում եք, ոչ ոք չէր ասում, իսկ ով է ձեր ապագա ֆինանսների նախարարը կամ արտգործնախարարը կամ տնտեսական էկոնոմիկայի նախարարը, բոլոր վարչապետը, ով է վարչապետը, այսինքն խոսքը գնաց այնքան պրիմիտիվացվեց պայքարը, դարձավ ընդհանրը վարչապետի պրիզը, վարչապետի պաշտոնն էր։ Սա բերեց էապես աղավաղեց դոկտրինալ առումով աղավաղեց նախընտրական մրցապայքարը։ Մենք ձեզ հետ միասին բացի ընդհանուր հայտարարություններից, որ պետք է անվտանգ լինի երկիրը, կոնկրետ ծրագիր, թե ինչ քայլեր, 3, 4, 5 քայլ, որ իշխանության գալու դեպքում ես այս քայլերը կանեմ, որոնք որ կարող են երաշխավորել մեր պետության անվտանգությունը գոնե շոշափելի կարճաժամկետ հատվածում, մենք չենք լսել։ Արդյունքում եղավ այն ինչ եղավ։
ընտրությունները, ես ասել եմ, մայլ եմ ուզում կրկնեմ, այս ընտրությունները անկախ Հայաստանի պատմության ընթացքում, ողջ պատմության ընթացքում ամենաանօրինական, ամենախայտառակ տերություններով ընտրություններն էին։ Ես 90 թվականից բոլոր ընտրություններին մասնակցել եմ առանց բացառության, ես այսպիսի ընտրություններ չեմ տեսել։ Դա չի նշանակում նախկինում խախտումներ չեն եղել են։ Նախկինում ընտրությունները այդպես չէ որ մաքուր էին, բայց այսպիսի ճչացող սահմանադրությունը, օրենքը ոտնահարող ընտրություններ չեն եղել երբեք։ Ես ասել եմ, հիմա եմ կրկնում, կենտրոնական ընտրական հանձնաժողովի բոլոր անդամները հանցագործ են։ Նրանք հանցագործություն են կատարել։ Եվ այդ հանցագործության արդյունքում մենք կորցնելու ենք պետություն ու պետականություն։ Սա իմ պատկերացմամբ այսօր այսպեսին իմ պատկերացմամբ արդյունքը։ Ինչ պիտի Ես կարծում էի եւ կրկնում եմ, ես այդ առաջարկը ներկայացրել եմ ընդդիմությանը, որ մանդատները վերցնելուց առաջ կամ մինչ մանդատները վերցնելը պետք է հարց բարձրացնել իշխանության առջև, ինչպիսին են տեսնում իշխանությունները եւ առաջարկությունները հանդես գան իշխանությունների հակակշռման տարանջատման սկզբունքի իրականացման առումով։ Ինչը ես նկատի ունեմ, ինչու է այսօր ըստ էության իշխանության բոլոր թևերը մեկ մարդու ուղղակի կրնքի տակ։ Ինչն է պատճառը։ Պատճառը շատ պարզ է։ Քաղաքական մեծամասնություն ու քաղաքական եւ գործադիր իշխանություն դա նույն մարմինն է։ Ճիշտ է թե ոչ։ Հետևաբար իշխանությունների տարանջատման եւ հակակշռման սկզբունքը պետք է գործել ոչ թե գործադիրի, այսինքն կառավարության եւ օրենսդիրի միջեւ, այլ օրենսդիրում քաղաքական մեծամասնության փոքրամասնության, այսինքն ջրբաժանը անցնում է տեղով եւ քաղաքական փոքրամասնությունը պետք է ասել, լսեք, ես պատրաստ եմ գալ մտնել մանդատները վերցնել, բայց պահանջում եմ օրինակ իշխանությունների տարանջատման հակակշռման այս փոխադարձ զսպումների համակարգի վերաբերյալ առաջարկություններ, օրինակ Ընդհանրենք հիմա տեսեք խոսքը գնում էր ֆինանսա-բյուջետային հարցերի հանձնաժողովի նախագահ պետքանի ընդդիմությունից։ Ես չգիտեմ ինչպես է դա եղել, որ մեծամասնությունը համաձայնվել է, բայց դա լուրջ բան էր։ Բայց օրինակ, պատկերացրեք վերահսկիչ պալատ, հաշվեկնիչ պալատ, եթե նրա ղեկավարը պարտադիր լինի ընդդիմության ներկայացուցիչ, այսինքն ընդդիմության կողմից ներկայացված թեկնածու, մարդու իրավունքների պաշտպան, ընդդիմության ներկայացված թեկնածուն, օրինակ ասենք թե ԲԴԽ-ում 3 դատավոր ասենք թե ընդդիմության կողմից ներկայացված դատավորներ կամ սահմանադրակ, այսինքն ես խոսում եմ այն իրավական լծակների մասին։ Ինչ ճշմարիտ մեխանիզմներ կար, որ դա դնեին նոր։ Հակառակ դեպքում չհասնեին։ Լսեք միջելեր։ Ես միամիտ չեմ, չէ՞, գոնե այսինքն ես իմ փորձառությունը ուշում եմ, դուք այս բանը առաջարկեք։ Ինձ ասում են, բայց չեն համաձայնվում, ճիշտ եք ասում։ Իհարկե չեն համաձայնվի, իշխանությունները չեն համաձայնվի, բայց դա դառնում էր հնարավորություն նման թեմաները դարձնել հանրային դիսկուրսի առարկա եւ հասարակությունը սկսեր զարգանալ, հասկանալ թե ինչն է խնդրեմը։ Հասկանում եք, սա մեկ եւ երկրորդը շատ կարեւոր։ Դեպքում եթե դուք համաձայն չեք, մենք մանդատները չենք վերցնում։ Խնդրեմ 64%-ով ղեկավարեք, կառավարեք։ Շատ սիրուն կկառավարեին ու կղեկավարեին։ Եվ ոչ մի բան էլ չէր լինի։ Դե գիտեք, տեսնում եք, դուք ինձ հարցրեցիք ինչպիսի կարծիք ունի, ես ասում եմ կարծիքս էսպես։ Հիմա դուք կարծում եք ավելի վատ են կառավարելու։ Այդ բարձր ամբիոնը օգտագործում են եւ եթե կարողանան խորհրդարանական ընդդիմությունը նույն ամբիոնը երկրորդ ալտերնատիվ, ոնց որ ասում են երկրի իշխանության պես, ալտերնատիվ մի հատ բան ստեղծեք, բևեռ, այլավ, ստեղծեք։ Ինչ պատահել այդ ամբիոնը։ Ոչինչ չի, այդ ամբիոնը շատ կարևոր ամբիոն է։ Ձեզ մաղթում հաջողություն։ Կապրենք կտեսնենք, 5 տարի անցած 5 տարի։ Դա չի նշանակում, դա չի նշանակում, որ մնացած հարցերում պիտի այտենց пассив լինեն, չանեն։ Ինչ անեն։ Արտախորհրդարանական, դրսում, ներսում, դա չի նշանակում, որ անցած 5 տարիների ընթացքում, անցած 5 տարիների ընթացքում ամենաբոլոր հնարավոր շարժումները տեղի ունեցան։ Էլ հայրենիքի փրկության էր դիմադրություն։ Ինչու հաջողության չեկան։ Որովհետև առաջնորդները չկարողացան ճիշտ ուղղությամբ տանել, երբ որ բոլոր ուժերը հավաքվեցին եւ որոշեցին, որ պիտի բունկերում թաքնված էր Նիկոլը, Վազգեն Մանուկյաններ, Գագիկ Ծառուկյաններ, Ռոբերտ Քոչարյանի ուժներ, Դաշնակցություններ եւ այլը փոխանակ գնային բունկերից համապատասխան տեղ բերին, գնացին աղոտ քանելու։ Ես շատ լավ հիշում եմ այդ օրը, որտեղ չկարողացան
կազմակերպել, մոբիլիզացնել եւ բունկերում թաքնված մարդուն հեռացնել կամ Բայց դուք շտաբի պետի հայտարարությունից հետո դե եթե մի անգամ չի ստացվել, ձախողված մարդիկ են, չի նշանակում միշտ չի ստացելու։ Դա նշանակում է Սամվել Կարապետյանին ասենք, որ դուք բազմաթիվ սխալներ եք թույլ տվել, որ դուք չեք կարողացել միավորել միջև խորհրդարանական ընդդիմությունը, արդեն պարզել, որ առաջնորդությունը ձերն էր, ինչի չկարողացաք։ Սխալ մեկ, այդպես սխալներն ասել եւ հիմա սպասվելիք սխալների մասին հուշել եւ ասել, որ բերելու է ձախողման։ Այս ամբիոնը նաեւ ձեր խոսքը նաեւ դրա համար է։ Դուք հարցրեցիք իմ կարծիքը։ Ես ներկայացրեցի իմ կարծիքը։ Եվ այդ կարծիքը կոնցեպտուալ էր։ Ես նորից եմ կրկնում։ Բայց դուք եք առաջարկներ արել։ Չէ, արել եմ։ Վատ է, շատ լավ է։ Չէ, ես ուրիշ բան եմ ասում։ Դուք ասում եք 64%-ով շատ հանգիստ կկառավարեն, առաջի հայացքից այո, բայց դա կլիներ երկու ոտքից կաղ լեգիտիմությամբ իշխանություն։ Վրաստանի օրինակը շատ լավ կառավարում էին առանց ընդդիմության խորհրդարանում։ Դուք մաղթում եմ ձեզ հաջողություն։ Ես ձեզ միշտ եմ մաղթել հաջողություն։ Շնորհակալ եմ։ Ես գտնում եմ, որ այդ մարտավարությունը ընդդիմության արգասաբեր չի, հաջողությունների չի բերելու։ Անցած 5 տարին դրա մասին։ Ես եմ գտնում, եթե այսպես աշխատեն, չի բերելու։ Ինչպես պետք է աշխատեն։ Տեսեք ինչ գեղեցիկ ելույթներ են ունենում։ Իսկ դուք կարծում եք վաղը չեմ իսօրը որևէ օրենքի։ Միայն ելույթներով չէ, այսօր տեսեք ինչ է, հիմա պիտի համախմբող 1000 ու մի բաներ ստեղծվեր, այսքան կապանտարկյալներ ունենք, այսքան չգիտեմ ինչ ճնշումներ կա, այսքան սպառնալիքներ կա, դատա իրավական համակարգի այլանդակությունը, սա պիտի արվի, չի արվում։ Այդ բոլորի համար պետք է լիներ։ Նաեւ չի խանգարում, մեկը մեկին չի խանգարում, մեկը մեկին լրացնում։ Չի խանգարում, դա միայն ուժ է տալիս եւ լավ է որ կան, բայց դա չի նշանակում որ ինչի մասին դուք խոսեցիք չպիտի արվի։ Կապրենք կտեսնենք որ դուք սխալ եք։ Դա։ Եթե չանի Սամվել Կարապետյանը ընդդիմությունը, իհարկե ձախողելու ենք, եթե անի, իհարկե հաջողելու ենք։ Հիմա ամբողջ խնդիրը անելու են, առայժմ շատ վատ է։ Բայց հետո ինչ է լինելու, տեսնենք։ Շնորհակալություն։ Ես նախանձում եմ ձեր լավատեսությանը։ Անկեղծ եմ ասում։